Մի վայրկյան, բա ինձ ինչու կանչեցիր Հայաստան, եթե չէիր ուզում, որ մինչև Հռոմի պապի գալը Գեղարդը գտնեն։ Որովհետև վստահ էի, որ քո նման կներես անկեղծությանս համար անհաջողակը չի կարողանա այս գործը բացահայտել։ Բայց ինչպես տեսնում ես, բացահայտեց։ Այնպես որ ասա, որտեղ է Գեղարդը։ Ես քեզ 100,000 դոլար կտամ, եթե ինձ չխանգարես։ Հենզել Բրուտենցը չի վաճառվում։ 2 միլիոն դոլար։ Հենզել Բրուտենցը չի վաճառվում։ Այնպես որ լավ կլինի այս ամենին նրան չխառնենք։ Ես համաձայն եմ։ Հենզել։ Լռիր, կին արմատ, երբ տղամարդիկ խոսում են։ Այ ես արդեն ուրիշ բան։ Բայց ես պետք է համոզվեմ, որ օրիգինալ Գեղարդը Հայաստանում է։ Իսկ ես պիտի համոզվեմ, որ դու անկեղծ ես։ Հենզել, ուշքի արի մի հատ։ Por favor, Բելլա։